Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում է «Մեկ օր ճանաչված մարդկանց հետ» հաղորդաշարը եւ այսօրվա մեր հաղորդումը նվիրված կլինի հայ նշանավոր դերասան, գրող, արձակագիր, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Վահրամ Փափազյանին։ Հալեբում, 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 ահ, մի վայրենի և խրոխտ փաստացավորվեցիք, մի սրիկա, մի աչքերով ծորգամ ու դզես մի վերելիքցի, անարգելով հայրենիքը, որի համար ես իմ բազուկս ի սպաս դրի։ Իսկ ես, վայրենամռունչ, պատրայն անկատարի, բռնեցի այն թլփատված շանը գոգորտից և սպանեցի նրան։ Հարեջ! Հարեջ! Հայ թատրոնի ճանաչված ու ազդեցիկ դեմքերից մեկն է Վահրամ Փափազյանը։ Փափազյանը ծնվել է Կոստանդնուպոլսում 1888 թվականին։ 2 տարի Վենետիկի հայկական վարժարանում սովորելուց հետո ընդունվել է Միլանի Գեղարվեստի ակադեմիան, որտեղ 3 տարի սովորելու ընթացքում հասցրել է շփվել ժամանակի իտալական թատրոնի ամենահայտնի ներկայացուցիչների հետ և նույնիսկ հասցրել հանդես գալ նրանց խմբերում։ Ուսումն ավարտելուց հետո 1911 թվականին մեկնել է ծննդավայր, որտեղ իրեն առաջին անգամ փորձել է Օթելլոյի դերում, որն էլ դարձել է նրա կարիերայի ամենահաջողված դերը։ Պոլսում հաջողություններից հետո Փափազյանը ելույթներ է ունենում Հունաստանում, Թրակիայում, Մակեդոնիայում, Ալբանիայում, Վրաստանում և այլուր։ 1928 թվականին Օթելլոյի նրա հոյակապ կերպարը ներկայացվում է Մոսկվայի Մեծ թատրոնում, իսկ 1932-ին Փարիզի Օդեոն թատրոնում։ 1932-ից 1954 թվականներին Փափազյանը բնակություն է հաստատում Սանկտ Պետերբուրգում, իսկ 1954-ին հանգրվանում Երևանում։ Այս ժամանակահատվածում նա հասցնում է արժանանալ ԽՍՀՄ ժողովրդական արտիստի կոչման և դառնալ ԽՍՀՄ գրողների միության անդամ։ Մինչ օրս Փափազյանը համարվում է Խորհրդային Միության ամենալավ շեքսպիրյան դերասանը, մասնավորապես Օթելլոյի։ Այսօրվա հաղորդման առանձնահատկությունը այն է, որ գեղանկարիչ Գագիկ Մելքոնյանը մեզ է տրամադրել իր հոր կողմից՝ Մելիքսեթ Մելքոնյանի կողմից ձայնագրված հարցազրույցը Վահրամ Փափազյանի հետ, որը ձայնագրվել է ռադիոյի համար և եղել է Վահրամ Փափազյանի վերջին հարցազրույցը։ Եվ քանի որ մենք շատ էինք ուզում, որպեսզի այդ հարցազրույցը նաև ունկնդրեն մեր հեռուստադիտողները, ներկայացնում ենք ձեզ այդ հարցազրույցի վիդեո տարբերակը։ Հարգելի ընկեր Փափազյան, բարով եք եկել Լենինական, մեր քաղաքը։ Լենինականցին միշտ սիրել է ձեր արվեստը, հետաքրքրվել ձեր բեմական գործունեությամբ, կարդացել ձեր ստեղծագործությունները և միշտ էլ նա ձեզ գնահատել է որպես հայ մշակույթի մեծագույն գործիչներից մեկին, որը եկել է դարերի խորքից և գնում է ապագան։ Խնդրում եմ ձեզ, ընկեր Փափազյան, մի քանի խոսքով պատմեք մեր ռադիոունկնդիրներին ձեր ստեղծագործական գալիք աշխատանքների, ձեր այսօրվա գործունեության, ձեր գրական աշխատանքների մասին։ Խնդրեմ, ընկեր Փափազյան։ Շատ պատվված եմ զգում ինձ, իհարկե, շնորհակալ եմ, որ եկել եք։ Չնայած իմ ծայր աստիճան հոգնածության, ուրախությամբ կընդունեմ ձեզ և կաշխատեմ ձեզ գոհացնել։ Իմ ապագա գործունեության մասին երբ խոսք է լինում, մի քիչ ծիծաղում եմ, որովհետև ապագան արդեն չկա ինձ համար։ Հանգստի տարիները մոտեցել են։ Երևի այս տարի ես կվերջացնեմ, կդադարեմ այլևս աշխատելուց, բեմի վրա իհարկե։ Շատ ցավալի բան է դա, բայց ինչ արած։ Արվեստը այնպիսի մի բան է, որին պետք է ժամանակին թողնել, թե չէ ինքը քեզ կթողնի։ Ուրեմն ես հետևում եմ այս հին մտքերին և արվեստին պատրաստվում եմ ես թողնել ավելի շուտ, քան նա ինքը ինձ կթողնի։ որպեսզի ոչինչով պարտական չմնամ արվեստին։ Իսկ թե ինչ կանեմ առանց թատրոնի, ամեն բան եւ շատ բան։ Թատրոնում խաղալով միայն չէ, որ ես թատրոնի հետ եմ, առանցին էլ ես թատրոնի հետ եմ։ Եւ թատրոնը թվում է, որ ես ինքս եմ կամ թատրոնը ինձանում է, իմ մեջ է։ Այնպես որ ես թեև չեմ լինի բեմի վրա, բայց կլինեմ դարձեալ թատրոնում, իմ հոգեկան թատրոնում։ Ես ինքս ինձ համար կխաղամ այս անգամ, որտեւ երկար տարիներ խաղացել եմ հանդիսատեսների համար, այս անգամ էլ կխաղամ մի քիչ ինձ համար, որքան ուժերս ների։ Իսկ հետո ամենակարևոր աշխատանքը, որ կանեմ ես հիմա, դա գրական աշխատանքներն է։ Պատահմամբ, անսպասելի կերպով մարդիկ ինձ հավատացրին, որ ես գրող եմ կամ գրելու ընդունակություն ունեմ, ես այդ բանը չգիտեի երկար տարիներ։ Տեսա, որ գուցե եւ ճիշտ է, մանավանդ ինձ դուր եկավ այն բանը, որ այդ ձևով կարողանում եմ ես իմ մտքերը, մտածումները թողնել գալիք սերունդներին ավելի շոշափելի եւ հասկանալի եւ տեսանելի ձևով, քան թատրոնում ես այդ բանը արել եմ։ Թատրոնը, որտեւ գիտեք, երբ վերջի վրա քուրը իջնում է, դերասանից բան չի մնում արդեն, բացի հիշատակ այն հանդիսատեսի սրտի մեջ, որ տեսել է։ Բայց գրականությունը պահում է։ Ահավասիկ այդ բանը ինձ ամենամեծ խթանն է եւ երևի դեռևս ես այդ աշխատանքը երկար կշարունակեմ։ Հիմա ես այս րոպեիս աշխատում եմ մի տրիլոգիայի վրա, որը Համլետի, Օթելլոյի եւ Լիր արքայի մեկնաբանությունն է։ Այսինքն, թե այդ կերպարները իրանց գրված օրից մինչեւ հիմա մոտ 400 տարի ինչ էտապներից են անցել, ովքեր են խաղացել, ինչպես են խաղացել, յուրաքանչյուրը նրանցից ինչ ազգության որ պատկանի, ինչ է ավելացրել նրա մոտ, ինչով է հարստացրել, ներողություն, այդ կերպարները, այդ բոլորը հավաքվածի մեջ, ահավասիկ ես կանցնեմ թղթին գալիք սերունդներին, մանավանդ գալիք դերասանական սերունդներին, եւ կարծում եմ դա իմ կլինի, այսպես ասած, բարոյական լավագույն նվերը իմ արվեստակից ընկերներին, մանավանդ երիտասարդներին, որոնց դժբախտաբար թե բարեբախտաբար իրենց բոլոր պակասություններով շատ եմ սիրում։ Ես կարծում եմ, որ սիրել մեկին անպատճառ նրա առավելության համար, դա մեծ առաքինություն չէ։ Պետք է սիրել նրա միևնույն ժամանակ, բացի առավելություններից, եւ նրա պակասությունների համար, ամբողջությամբ։ Այ այսպես այս աշխատանքներ կտանեմ։ Հիմա այս աշխատանքները վերջանալուց հետո, որոնք շուտով կտպվեն, ես կձեռնարկեմ այն մեծ աշխատանքին, որին վաղուց խոստացել եմ եւ որին հայ պետրարդը սպասում է, այն է նովելներ, որոնց մեծ մասը գրված է զանազան ժամանակներ իմ կյանքի ընթացքին, Պոլսո կյանքից, թուրքերի, հայերի փոխհարաբերությունների կյանքից, հույների, հրեաների, եվրոպացիների եւ այլն։ Եւ մինչեւ այսօր մեր օրերը հայերի, ռուսերի, վրացիների այդ բոլոր փոխհարաբերությունները եւ նրանց, այսպես ասած, կենցաղային նորությունները, կենցաղային պատկերները, որոշ տեղ արցունքով, որոշ տեղ ծիծաղով, որոշ տեղ մտածողություններով եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Այս աշխատանքը շատ երկար աշխատանք է, որի մեծ մասը գրված է։ Հիմա իմ խաղաղ անկյունում Լենինգրադում երևի կնստեմ, կվերանայեմ, սրբագրեմ եւ այդ բոլորը կհանձնեմ մամուլին։ Թե ինչ կլինի դրանից հետո, սիրելի բարեկամս, այդ մոտավորապես կարելի է գուշակել, ինչպես դուք գուշակեք կամ գիտեք այդ բոլորը, բայց առայժմ այս է իմ ամբողջ ծրագիրը։ Մեծարգո վարպետ, ես եւ իհարկե բոլոր լենինականցիները, բոլոր հայերը կցանկանային իմանալ ձեր կարծիքը ժամանակակից հայ բեմական երիտասարդության մասին, նրանց մասին, ովքեր, ինչպես ասում են, էստաֆետայի փայտիկը պետք է վերցնեն ձեր ձեռքից, ձեր սերնդի ձեռքից, նրանց մասին, ովքեր պետք է շարունակեն հազարամյակների պատմություն ունեցող մեր թատերարվեստը։ Խնդրում եմ ձեզ, եթե կարելի է, մի քանի խոսքով մեր լենինականցիներին պատմեք նաև այդ մասին։ Մեծ հաճույքով, բարեկամս, հարցը, որ տվիք ինձ, ինձ համար շատ կարևոր է, կյանքի հարց է, գոյության հարց է թատրոնի համար, իսկ երիտասարդության, որի մասին խոսում եք, դե իմ զավակներն են բոլորը եւ իհարկե բոլորին սիրում եմ, դժվարանում եմ նրանց մեջ որևէ տարբերություն դնել։ Միայն մի բան կցանկանայի եւ մի բան եմ տեսնում, որը հնարավոր եղած չափով արագ կերպով պետք է իհարկե մեջտեղից վերցնել։ Նախ եւ առաջ, կուլտուրայի տեսակետով պէտք է մեր երիտասարդութեան աւելի լայն հնարաւորութիւններ եւ միջոցներ տալ։ Նիւթական դրութիւնը պէտք է նրանց անպատճառ բարելաւել։ Միայն նրա համար, որպեսզի նրանք աւելի կարողանան կեդրոնանալ, զանազան ուղղութիւնների չդիմեն, զանազան աղբիւրներ չփնտռեն, իրանց գոյութիւնը աւելի բարեփաչող պայմանների մէջ դնելու համար։ Երկրորդ, ընտրութեան ժամանակ պէտք է ընտրեն այնպիսիներ, որոնք գոնե առաջի պայմանը հայ դերասանութեան, այն է հայ լեզուի գիտակ լինելու, կատարեալ գիտակցութեամբ, կատարեալ լեզվագէտ լինելու փառքը ունենան, որովհետեւ եթէ կայ որեւէ տեղ, որ մի ժողովրդի լեզուն պէտք է հնչի իր ամբողջ իսկական մաքրութեամբ, նա նրա պետական թատրոնն է։ Բացի թատրոնը, բացի դիտելու համար տեղ լինելուց, ըստ իր էտիմոլոգիայի, նաեւ լսելու համար տեղ է։ Եւ հանդիսատեսը պէտք է ոչ միայն տեսնի, այլ եւ լսի իր ժողովրդի լեզուն, իր ամբողջ մանրամասնությամբ, ամբողջ խորությամբ, ամբողջ լայնությամբ, ամբողջ հնությամբ։ Մանավանդ երբ հարցը գալիս է այնպիսի մի լեզու, ինչպես մերն է, որը հին է, աշխարհում այսօրվա գտնված չորս-հինգ ամենահին լեզուներից մեկն է։ Երկրորդ, կցանկանայի նույնպես, որ մեր կառավարությունը, պետությունը մի բան հասկանար եւ երբևէ կհասկանա նա, որ այսպես մի տեղ, մի քաղաքի մէջ խզկել երիտասարդութեան եւ աշխատել, որ միայն նրանք նոյն քաղաքը տեսնելով, նոյն մարդիկը տեսնելով, նոյն սովորութիւնները տեսնելով, մեծանան եւ դերասան դառնան, թեկուզ տաղանդաւոր լինեն, այդ անհնարին է։ Ես խորհուրդ կու տայի, կցանկանայի, որ աւելի եւս հնարք տրվեր նրանց, մանավանդ ամառվա ամիսներին, անպայման այցելել արտասահման։ Գոնե գնալ տեսնել, աչքերով տեսնել, ման գալ, վերադառնալ, դեն ամեն անգամ նրանք կհարստանան, երբ վերադառնան, եւ այդ անմիջապես կանդրադառնա իրանց արվեստի վրա։ Եւ դա աւելի շուտ առաջ կտանի նրանց, կբարձրացնի, կխորացնի, քան այն ձևը, ինչ ձևը, որ մինչեւ հիմա կիրառվում է դեպի նրանց։ Սա ամենակարևորն է։ Իսկ գալով ռեպերտուարի խնդրին, իհարկե, ռեպերտուարը պէտք է լինի մի ժողովրդի պետական թատրոնի ռեպերտուարը, պէտք է շոշափի այդ ժողովրդի շահերը, ամենօրյա շահերը, ամենօրյա հույսերը, նրա ապագայի հույզերը։ Այդ ռեպերտուարը մենք դժբախտաբար այս րոպեիս լրիվ եւ առողջ կերպով չունենք։ Շատ քիչ բաներ ունենք։ Մենք մանավանդ մեր ունեցածներից, մեծ խոշոր ունեցածներից չենք օգտվում։ Օրինակ, իմ կարծիքով, այս րոպեիս կփրկեր դրությունը Շանթը։ Եթե հնարավոր լիներ Շանթը մեջտեղ անել եւ թույլ տալ մեր հանդիսատեսին տեսնել Շանթը, մեր դերասանների խաղալ, դա կլիներ այնպիսի մի դպրոց, որ նրանց անպայման կվերադարձներ դեպի նախկին ոգևորությունը, եւ ես համոզված եմ, որ նրա օրինակից դրդված մենք կունենանք իսկական ժամանակակից գրողներ, որտեւ հարցը միայն հարցը գրիչ վերցնել գրելու մասին չէ։ Թատրագիտությունը տարբեր հարց է, տարբեր հարցեր է շոշափում, տարբեր ընդունակությունների պէտք ունի, պէտք է այդ թատրոն գրող մարդը կարենա իր ժամանակը տեսնել, զգալ, իր չորս կողմը կարենալ տեսնել։ Այդպիսի մարդիկ մեզ մոտ իհարկե կան, բայց դժբախտաբար հիմա, ցավի սիրտ, ես պէտք է խոստովանեմ, որ այն ինչ որ բոլորը կատարվել է որպես ինքնուրույն ռեպերտուար, ինքնուրույն դրամատուրգիա, թույլ է շատ։ Անփորձ գրիչներ են շատերը մեծ մասը, զանազան նպատակներով գրված պիեսներ են, այդպես չպետք է լինի։ Այ ավելի լայն հնարավորություն պէտք է տալ այդ բանի համար։ Եւ մարդիկ, որոնք այդ հարցը պէտք է կառավարեն, ուղղեն, պէտք է լինեն, ինչպես ասեմ, նույն մտային եւ հոգեկան բարձրության վրա, ինչ որ պահանջում է գրողից։ Այս պայմանների տակ, իհարկե, շուտով, ես հույս ունեմ, ապագա թատրոնը մեր նորից կբարգավաճի, ինչպես եղել էր։ Մանավանդ, երբ ես մտածում եմ հրճվանքով, որ այս մեր փոքրիկ հանրապետությունը այսօր ունի երկու մեծ, երեք մեծ շենք թատրոնի, մեկը օպերայի շենքն է, մյուսը Սունդուկյանի թատրոնն է, իսկ երրորդը ես պատիվ ունեցա նոր դեռևս տեսնելու, ճիշտ է, անավարտ վիճակի մեջ Լենինականի թատրոնը, չգիտեմ, թե ում անվան պիտի հաջորդի, բայց շատ գեղեցիկ մի աշխատանք, գեղեցիկ մի գործ է։ Հիմա այդ թատրոնները պէտք է լցվի վաղը մյուս օր, երբ դուռները բացվի, դերասաններով։ Եւ չլինի այնպես, ինչպես մի ժամանակ կար հայ դերասանություն առանց թատրոնի, իսկ կարող է լինել, որ մենք ունենանք հայ թատրոն առանց դերասանների։ Որպեսզի այդ բանը չլինի, որպեսզի այդ բանից խուսափենք, պէտք է հիմակուց մենք պատրաստենք դերասաններին եւ իհարկե հենվենք միմիայն երիտասարդության վրա։ Ոչ նրա համար, որ տարիքով երիտասարդ են, քիթն ու մուրուտը գեղեցիկ է եւ այլն, ոչ, սրանք չէ։ Հոգով երիտասարդ մարդիկ, նոր մարդիկ, դաստիարակված մարդիկ, եւ այդ բոլորը պէտք է կառավարութիւնը ինքը ջոգի անի եւ ոչինչ չխնայի նրանց համար։ Միակ միջոց իմ կարծիքով թատրոնը դնելու իր մեծ բարձրութեան վրայ, գոնե ապացուցանելու համար, գոնե արդարացնելու համար այն աւանդութիւնը, որ 1000 տարուց աւելի առաջ մենք թատրոն ենք ունեցել, այս բանը պարտադրում է մեզ բոլորիս հիմա հաւաքել մեր ուժերը եւ մեր երիտասարդությունը պատրաստել նոր թատրոնի համար, որպեսզի մենք կարենանք իսկապես հպարտանալ, ասել որ մենք հազարամյա թատրոնի գործ ունենք։ Ոչ մի ժողովուրդ այսօր այս Եվրոպայում չի կարող այդ տեսակ մեծ փառքով հպարտանալ, բայց մենք ունենք եւ դա խոսք չէ միայն, այլ ապացույցներ ունենք։ Այ այդ բանը որպեսզի արդարացնենք եւ որ մեծ պատիվ է բերում նա, մեծ կուլտուրայի ապացույց է մի ժողովրդի համար, պէտք է անենք այն ինչ որ ես պատիվ ունեցա ասելու։ Ահա դա ամեն ինչ որ կարող եմ ասել։ Իհարկե դուք ճիշտ եք, մեծարգո վարպետ, եւ դա պէտք է այդպես էլ լինի, եւ թատրոն, եւ դերասանական արվեստ։ Եւ ըստ երեւոյթին ձեր բաղձանքը կկատարուի, եւ դա կլինի նաեւ ամբողջ հայության բաղձանքը։ Մեծարգո վարպետ, եթե կարելի է, խնդրում եմ ձեզ երկու բառով պատմեք ձեր լենինականյան հյուրախաղերի մասին։ Ես երեկ դիտեցի ձեր խաղը, առաջին օրը դիտեցի ձեր խաղը, եւ չեմ ուզում ասել, թե անկեղծորեն ասած, որտեւ մեր այս զրույցը միմիայն անկեղծ բնույթ է կրում, ուղղակի բոլորն էին զարմացել, որ դուք խաղում եք երիտասարդական եռանդով։ Սա իհարկե հաճոյախոսություն չէ, այլ ուղղակի ապշեցրեց մեզ ձեր 80-ամյա մեծանուն վարպետի խաղը եւ անկեղծությունը եւ անմիջականությունը, եւ ես ուզում եմ արտահայտած լինել բոլոր լենինականցիների ցանկությունը, որ դուք տակավին երիտասարդ եք, հոգով երիտասարդ եք եւ նաեւ մարմնով եք երիտասարդ։ Այդ ձեր տպավորությունները լենինականյան հանդիսատեսի եւ այն նպատակադրման մասին, որով դուք այցելել եք մեր հինավուրց քաղաքը։ Խնդրեմ, ընկեր Փափազյան։ Մեծ հաճույքով։ Սիրելի բարեկամս, դուք ձեր հարցերը հետզհետե ավելի հետաքրքիր եք դարձնում եւ ցավում եմ, որ այս մեր հանդիպումը կարճատև է եւ դժբախտաբար երկար չէ կարելի խոսալ։ Լենինականը ինձ համար մի տեսակ երկրորդ հայրենիք է։ Շատ պատճառներ կան դրա համար։ Ես ինքս լինելով թրքահպատակ, փոքր հասակից հեռանալով Տաջիկստանից, գալով այստեղ Կովկաս արդեն հասած վիճակում, ման գալով ամբողջ Եվրոպան, ես միշտ կարիք եմ զգացել, որ որևէ կերպ, որևէ միջոցով այդ երկու հատվածները միացնել եւ մի միահամուռ, մի մեծ ազգ դառնալ, գոնե 5 միլիոնանոց այսօրվից, որը հնարավոր է։ Այդ բանը կանի միայն լեզուն։ Ես դրա համար էլ իմ լեզուն, իմ գրածը, խոսածը եւ այլն, եթե դուք դիտում եք, ոչ բոլորովին արևմտահայություն է, հայ լեզուն է, ոչ էլ արևելահայության լեզուն, այլ երկուսի խառնուրդն է, ավելի ճիշտ երկուսի, այսպես ասած, միացումն է։ Երկուսի միացումն է, որը իմ կարծիքով գուցե հանդգնություն լինի, հնարավոր քաղաքական միացումի մի տեսակ ապացույցն է եւ հույսն է, որը շուտով կարող է լինել, իրականություն դառնալ։ Ահա թե ինչու ես Լենինականը սիրում եմ։ Լենինականը սիրում եմ այլևս ուրիշ պատճառի համար։ Մի պարզ ժողովուրդ է, սիրտի մեջ ինչ որ կա, անմիջապես լեզվի վրա է, ինչ որ կա գրպանում, անմիջապես ձեռքի վրա է, ինչ որ կա իր ցանկությունը, անմիջապես իրագործվում է եւ իրագործում է ինքը, չի մտածում վաղվա մասին։ Գիտե որ վաղը կարող է ինչ գիտե, գուցե եւ ինքը վաղը չլինի։ Ապրել գիտե, աղայություն ունի, այսպես ասած, գործածելու համար մեզ մոտ Կովկասում գործածված մի բառ, ավելի տղամարդ է, քան մնացյալ, ներողություն, հայությունը, թող ինձանից չի վիրավորվի ոչ ոք։ Գիտե կռվել, գիտե իրեն պաշտպանել, գիտե ուրիշին պաշտպանել, գիտե իրավունքները պաշտպանել, գիտե տկարին պաշտպանել, դա շատ մեծ բան է։ Այս բոլորը ինձ համար Լենինականը եւ լենինակացին դարձրել է շատ սիրելի։ Մեծ հաճույքով եմ գալիս այնտեղ։ Եւ այս անգամ, թեեւ մի քիչ ուշացած, ամբողջ 5 տարի, կարծեմ 6 տարի չի կարողացա գալ, մեծ ուրախությամբ եկա միայն նրա համար, որ ոչ միայն նրա համար, որ ես տեսնեմ այդ բոլոր հրճվեմ, այլ մի քիչ մկրտվեմ նոր բանով եւ այն երիտասարդությունը, որի մասին դուք խոսում եք, իհարկե միֆ է, դա թվում է, բայց այցելությունը Լենինական այդ երիտասարդության գոնե մի որոշ չափը ինձ վրա վերադարձրեց, ճիշտ է։ Եւ ես երիտասարդացա բեմի վրա։ Ուրիշ տեղ այս պայմանների տակ ես այսպես չխաղայի գուցե։ Ոչ, Խաղաղ ներկայացումների, նրանց արժեքին, արժեքավորին։ Դե պետք է ասեմ, որ այս րոպեիս թող ոչ ոքի խաթր չմնա, Լենինականի այս փոքրիկ թատրոնը, այն էլ փոքրիկ շենքը այրվեց հրդեհից հետո, դարձեալ հայ իրականության մեջ լավագույն թատերախումբն է իմ կարծիքով։ Այսօրվա համար այսքանը։ Ճանաչենք մեր մեծերին։ Ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, մինչ նոր հանդիպում։